Իսկ տնտեսական աճը զուգորդվում է աղքատության նվազման հետ։ Եթե դա չի զուգորդվում, ուրեմն տնտեսական աճը կամ նկարած է, կամ այդ աճը, այդ աճի բարիքներից օգտվում են շատ նեղ շրջանակներ։ Եվ այսպես, Ռոբերտ և Բելլա Քոչարյաններից, Սեդրակ Քոչարյանից և Զարուհի Բադալյանից, Լևոն և Սիրանույշ Քոչարյաններից, Գայանե Քոչարյանից և Վիգեն Չատինյանից հօգուտ Հայաստանի Հանրապետության դատախազությունը պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, ուշադրություն, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամի արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլիի և շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ և ավելի քան 20 միլիարդ դրամ։ Գումարային դատախազությունը Քոչարյանից պահանջում է համարյա 200 միլիոն դոլար բռնագանձել։ Հիմա Քոչարյանը խոսում է ինչ-որ նեղ շրջանակների կողմից տնտեսական բարիքներից օգտվելու համար։ Բա քեզանից ավելի լավ նեղ շրջանակ կարող է Քոչարյանի մոտ անձի երկատում ա։ Ու հիմա ուրիշ Քոչարյան ա խոսում, ոչ թե էն Քոչարյանը, որից պահանջում են 200 միլիոն դոլարի թալանի վերադարձ։